Մայրենի երկրորդ դասարան դաս 1 դաս Բարև ես Գիրքն եմ Սիրելի երեխաներ դուք հիմա կարդում եք ինձ բայց ինչեվ այս տեսքը ստանալը ես շատ երկար ճանապարհ եմ անցել Իսկ դուք գիտեք թե հին ժամանակներում մարդիկ ինչպես էին գրում եւ ինչի վրա Շատ ծանրանալի է բայց մարդիկ գրում ու նկարում էին քարերի վրա Ա, Այ այսպես Հետո մարդիկ սկսեցին կավիծ սալիկներ պատրաստել եւ սուրբ հայտիկներով գրել թած սալիկների վրա։ Կավե սալիկները չորացնում էին եւ գիրքը պատրաստ էր։ Հետո մարդիկ սովորեցին գրել տերևների վրա, цаռերի կեղևների վրա, փոքրիկ տախտակների վրա։ Մարդիկ գրում էին նաեւ կենթանիների կաշվի վրա, ոչխարների, այծերի հորթերի կաշին լավ մաքրում էին։ Հավասար mass-երի բաժանում Ուփետուրը գրիչներով գրում։ Հետո կարում էին այդ աճերը, կազմում եւ գիրքը պատրաստ էր։ Մի անգամ ծշնամին հարցակվում է մեր երկրի վրա, ավերում է մեր քաղաքներն ու գյուղերը, վանքերն ու գրադարանները։ Երկու հայկին արվող վանքի գրադարանից փրկում են մի հսկայական գիրք ու բերում հասցնում Էջմիածին։ Այժմ այդ գիրքը պահվում է Երևանի մատենադարանում։ Այդ գիրքը գրելու համար օգտագործել են 600 հորթի կաշի։ Այժմ գրքերը տպագրում են թղթի վրա, տպարանում։ Դրանք այն գրքերն են, որոնք դուք հիմա կարդում եք։ Իմ այս գիրքը, Ռազմիկ Դավոյան։ Իմ այս գրքում կա ամեն ինչ։ Ամեն ինչից մի քիչ, մի քիչ։ Մի քիչ գարուն, մի քիչ ամառ, անսահման լույս, մի քիչ խավար։ Մի քիչ աշուն, մի քիչ ձմեռ, մի քիչ նախշուն հովիտ ու լեռ։ Կան բալիկներ, եւ անպատճառ մի քիչ խելոք ու մի քիչ չար։ Իմ գիրքն արթուն աշխուժ այսպես մեծ միտուն է ու մեջը ես։ Հարցեր. Քեզ ո՞ր քարատողը դուր եկավ։ Ինչու։ Ինչ է ասվում այնտեղ գրքի մասին։ Բանաստեղծության ո՞ր քարատողին է վերաբերվում այս կատականը կարը։ Վերջին քարատողին։ Գիրքը կոտունն է։ Որիշ ինչ կուզենայիր, որ այնտեղ լիներ։ Հանելուկ. Ո՞չ բերան ունի եւ ո՞չ է լեզու բայց զրուցում է ու քեզ հետ խոսում եւ շատ լավ գիտի թե ինչ ես ուզում։ Զովորում ենք ճիշտ գրել աշխուժ եւ նախշուն բառերը։ Վարժություն 2. Որ բառերն են ընկերներ. գիրք, խաղ, դպրոց, գրադարան, բակ, աշակերտ։ Այդ բառազույգերը գրիր տետրում. հashvili, յուրաքանչյուր բառի հնչյունների եւ տառերի քանակները։ Իրար ընկերեն՝ գիրքը գրադարանը։ Խաղը եւ բակը, դպրոցը եւ աշակերտը։ Ունենք 3 բարազույկ։ Տարերի եւ հնչյունների քանակը կարող եք հաշվել ինքնուրույն։ Ինչ են ցույց տալիս բարերի կողքին գրված թվերը։ Իմ 1-1 ցույց է տալիս, որ այդ բարի մեջ կա 1 զայնավոր հնչյուն, 1 բաղաձայն։ Գիրք մեկ 3՝ գիրկ բարի մեջ կամ մեկ զայնավոր հնչյուն 3 բաղաձայն։ հն. Գարուն 2 3։ Գարուն բարի մեջ կա 2 զայնավոր 3 բաղաձայն հնչյուն։ Բանաստեղծությունից գտիր այն բառերը, որոնց կողքին կգրես 2 2 եւ 3 5 թվերը։ Դրանք գրիր տետրում։ Այսինքն պետք է գտնենք այն բառերը, որոնք ունեն 2 զայնավոր եւ 2 բաղաձայն ինչպես նաև 3 ձայնավոր եւ 5 բաղադայն հնչյուններ գիրք վրամ հովսեփյան բացում եմ կոդեմ ես մի ողջ աշխար տանում քես հանդի ու ծովի գիրքը քես համար դառնում լույսի ճանապար քողեկից այդ ես եմ գիրքը երկու թև ունեմ ու አንդի վերես շատ բան կպատմեմ եթե ինձ սիրես սիրիր ինձ մանկիկ թերթիր ինձ վստահ քոլավ ընկերը այդ ես եմ գիրքը Ըստ բանաստեղծության, ի՞նչ է գիրքը մարդու համար։ Որն է քո կարդացած առաջին գիրքը, ի՞նչ ես հիշում դրանից։ Ինչ կլիներ, եթե գրքեր չլինեին։ Բաժություն 1. Հնչուն տարի երկը։ Ես հնչուն եմ, հնչում եմ, օթում, ապրում, շնչում եմ։ Հենց գրēcիր՝ տարեմ ես, գիրեմ արդեն բարետես։ Բաժություն 2. Բանաստեղծությունից արտագրիր ե-ով սկսվող բառերը։ Գրիր բառեր, որոնցում յ-ն լինի։ Բառը սկզբում, բառամիջում, բառավերջում։ Առանձնացրու երկու խմբով՝ Ա, Ի, Վ, Օ, Դ, Ն։ Առանձնացան։ Առանձնացման քանի եղանակ գտար։ Կարող ենք առանձնացնել ըստ ձայնավոր եւ բաղաձայն հնչյունների, ըստ գրված տառերի գույների։ Եվ կարող ենք երկու բառ ստանալ՝ օդ և անիվ։ Աշխարհ եւ ճանապարհ բառերը գրվում են հ-ով։ Տպարանում շարում են, թել ասեղով կարում են։ Շապիկ ունինահակին մեր ուղեկիցն է անգին։ Խոսքը գրքի մասին է։ Լրացրու բաց թողնված տառերը՝ է կամ ե, եւ գրիր տետրում։ Երեմ, երկու դեպքում էլ գրում ենք ե չենք մොරանում գրել մեծատառով, որովհետև այն հատուկ անուն է։ 3՝ 2 տեղում էլ գրում ենք e։ m-ին գրում ենք e։ Դարcial գրում ենք մեծատառով, որովհետև հատուկ անուն է։ edge գրում ենք e։ h-miածին գրում ենք e։ Չենք մොරանում մեծատառի մասին։ y-lag գրում ենք e։ 3՝ 2 տեղում էլ գրում ենք e։ Պատմված քնթեր ցողեր քնտրում։ Rein, ruad։ Լինում է, չի լինում, մի պատմվածք է լինում։ Պատմվածքն ընթերցող է քնտրում, որ իրեն կարողանա կարդալ։ Գնում է անտառ, հանդիպում է նապաստակին։ Նապաստակ, նապաստակ, դու կարթալ գիտես։ Հարցնում է պատմվածքը։ Գիտեմ, վախեցած պատասխանում է նապաստակը։ Որ գիտես կարթա ինձ։ Խնդրում է պատմվածքը։ Չէ, չեմ կարթա, ես այսօր լավ չեմ կարողանում կարդալ ասում են ապաստակը Պատմվածքն առաջ է գնում, հանդիպում է աղվեսին։ Աղվես՝ աղվես, ասում է Պատմվածքը. Դու կարթալ գիտես։ Իհարկե գիտեմ, խորամանկ ժպտալով պատասխանում է աղվեսը։ Պատմվածքն ինչու էր ընդերցող փնտրում։ Նապաստակն ինչու վախեցած պատասխանեց Պատմվածքի հարցին։ Ինչ է կարծում, աղվեսը կարթալ գիտեր։ Բարժություն 1. Կարթա եւ հիշիր։ Երբ բարի մեջ եւ բարի վերջում լսում ենք օ հնչյունը, բացի հատուկ դեպքերից գրում ենք վ ոտառը։ Խոսք, այո, հետո 0, խոչկոր, խոհանոց, լողորտ, սիմոն։ Վարժություն 2։ Պատմվածկից արտագրիր այն բառերը, որոնց մեջ կան օ եւ վ ոտառերը։ Ուշադրություն ենք դարձնում ուղագրական բարերին առաջ, ընտրել, կարդալ։ Առաջ բառի մեջ լսում ենք չ գրում ենք ջ։ Խնդրել եւ քարթալ բառերի մեջ լսում ենք թ գրում ենք դ։ Գիտես որ երբ Մեսրոպ Մաշտոցը ստեղծում էր հայոց տառերը, նա օ եւ վ տառեր չստեղծեց։ Դրանք հետո են մտել մեր Այբուբենի մեջ։ Նույն տառիկներ։ Յուղակաչյուր բառի բոլոր տառերով Կազմիր նոր բառ։ արկ թթու տապ հասք հասկից ստացել ենք հսկա թթու բարից կարող ենք ստանալ թութ տապ բարից պատ ասացվածք շատ կարթաս շատ բանկ իմանաս ի՞նչ կլինի քարթա ինձ խնդրում եմ պատմվածքը չէ չեմ կարթա ակնոցս մոռացել եմ հավաբնում ասում է աղվեսը պատմվածքն առաջ ե գնում հանդիպում է երկրորդ դասարանցի արային ցույց է վերջապես բախտը զբերի մտածում է պատմվածքն ու դիմում նրան Դու կարթալ գիտես փոքրիկ։ Այո, գիտեմ, պատասխանում է Արան։ Կարթա ինձ խնդրում է պատմվածքը։ Եվ Խելացի Արան առանց դժվարության կարթում է։ Լինում է, չի լինում, մի պատմվածք է լինում։ Հարցեր. Ինչու կենթանիները չկարողացան կարթալ պատմվածքը։ Իսկ Արան կարթած։ Պատմիր, ի՞նչ կլիներ, եթե մարդիկ կարթալ չիմանային։ Եթե հանդիպեիր պատմվածքին, ի՞նչ կասեիր նրան։ Բարություն մեկ։ Պատմվածք բարի տարերով կազմենք նոր բարեր։ Պատ, մատ, ատամ, տակ, տամա, տապ, ծամ, վատ, ամբ եւ այլն։ Այս բարախաղը կոչվում է բարկ համոցի։ Խնդուկ, ի՞չ ես անում աղվես։ Նամակեմ գրում նապաստակին։ Բայց դու գրել չգիտես։ Ոչինչ, նապաստակն էլ կարթալ չգիտի։ Երկխոսությունը ներկայացրեք դերային խաղով վարժություն 2 Ինչ կենթանի է ཐակնվել շրջանակների մեջ։ Տետրում գրիր այդ բառերը։ Վարժության մեջ մենք տրված են այբուբենի տառերը ըստ իրենց անունների։ Այբը համապատասխանում է ա տառին, ղը՝ ղ տառին, վը՝ վ տառին, ըչը՝ ե տառին, սը՝ ս տառին։ Իսկ հիմա փորձեք կարդալ բառը։ աղվես Վարժություն 3. Արակ-արակ փաղջել արակ, գիտեմ, բայց չիմանաք միամիտ եմ։ Հենց գտնում եմ հարմար միཐուբ, թակնվում եմ մի աչքից բաց, մյուսը խոպ։ Աղվես։ Վարժություն 4. Հանելուկի պատասխան բառով, անկերոջըդ հետ խաղա բառ կամոցի։ Աղվես բառից կարող ենք ստանալ նոր բառեր, օրինակ աղը, ասեղը։ Փորձեք տեսնենք դուք ինչ բարեր կստանաք։ Վարժություն 4։ Արած։ Պստիկ է, բայց ճստիկ է։ Արան ու Շարան։ Արան ու Շարան ընկերներ էին։ Ես շատ եմ սիրում դպրոց գնալ, ասում է Արան։ Իսկ ես չեմ սիրում, ասում է Շարան։ Ինչու՞։ Չեմ սիրում գրել, կարդալ։ Սիրում եմ խաղալ։ Բայց ես էլ եմ սիրում խաղալ։ Ուզում ես, արի միասին մի կախարդական խաղ խաղանք։ Արի մուկից փիղ սարքենք։ Ինչպես։ Նախ արի գրենք մուկ։ Գրեցիր։ Հիմա մուկ բարի մեջ կը փոխարեն գրենք հը։ Ի՞չ ստացվեց։ Շարունակությունը կը կարդանք հաջորդ էջում։ Իսկ հիմա անցնենք վարժություններին։ Վարժություն 1։ Բնագրից ընտրիր բառեր, որոնք սկսվում են Ա, բ, գ, դ, ե տառերով եւ Գրիգ Տետրոմ։ Զորայր, Անի, Դավիթ, Էմին, Երազիկ, Գայանե, Բապկեն անունները դասավորիր այբենական կարգով եւ գրիր Տետրոմ։ Նախ կգրենք այոս սկսվող անունները։ Անի, ապա բ տառով Բապկեն, հետո գ տառով Գայանե, հետո դ տառով Դավիթ։ Դին հաջորդում է ե տառը կգրենք երազիկը, ապա զ տառը զորայրը եւ վերջում կգրենք մինը։ Важность 2. Որ տառերն են ཐակնված դատարկ վանդակներում։ է, ը, թ, ջ, ի, լ։ Важность 3. Ներածու բաց թողնված տառերը՝ օ կամ ո եւ բառերը գրի դետրում։

Երբ հնչյունը գրում ենք, ստացվում է այդ հնչյունի տառը։ Բառություն 5. Օրին իր մի պատմություն նկարի շուրջ։ Կարող ենք ողնել, թե ինչպես էին երեխան տատիկը եւ պապիկը անցնում փողոցը։ Ինչպես սпасեցին, որ լուսացույցի գույնը փոխվի եւ հետո անցան։ Շարունակում ենք պատմությունը։ Մուր, ճիշտ է, հիմա մուրի մեջ մն փոխենք հ-ին։ Ստացանք հուր։ Հուրնի՞չ։ Հուրը գրակն է։ huri մեջ ում փոխենք ヴォի։ Ստացանք հոր։ Բա փիղն ուր է։ Սպասիր, հիմա հորը դարձնենք հող, իսկ հողը փող։ Հա, հասկացա, փողի ヴォм փոխենք i և կստանանք փիղ։ Շատ լավ, խաղեր։ Արի էլի խաղանք։ Չէ, չեմ խաղում։ Դու ասում ես, թե գրել կարդալ ես սիրում։ Սիրում եմ, սիրում եմ։ Տեսար ինչքան գրեցի ու կարդացի։ Էլի խաղանք, լավ։ Ինչ ես կարծում, արան ու շարան շարունակեցին խաղալ հիմնավորի։ Ինչն օկնեց խաղալու այդ կախարդական խաղը։ Ինչ քայլերով ընկերները մուկից ստացան փիղ գրիր այդ բառաշարքը։ Ում հետ կցանկանայի ընկերանալ, արայի թե շարայի։ Ինչու։ Վարժություն 1։ Բառը բառի մեջ։ Յուրաքանչյուր բառի մեջ գտիր ուրիշ բառեր։ Գրիր Տետրում եւ ընդգծիր զայնավորները նկար կար ընդգծում ենք a զայնաորը անտեսանելի տեսնել զայնաորներն են a e a e i պատճառ ճառ եւ պատ ընդգծում ենք a տառերը արտասանել սան ընդգծում ենք a եւ e տառերը տողադարձ տող եւ դարձ ընգծում ենք ո ու եւ ա տառերը։ ważutyun 2 փոխակերպում։ Տեսեք թե արան ինչպես մեկից ստացավ վեց։ 1 մ, ց, ց, 6։ Այժմ դու այծից ստացիր արջ։ այծ, այդ արտ, արջ։ Ուղագrąգան բառը դարձնելն է։ Լսում ենք ց գրում ձ։ արած Ոս ուսի որտանք, սարեր շուրքը տանք։ Հովանես Թումանյան՝ ուրակ ու սղոց։ Միլինիր ուրակի պես, միշտ դեպի քես, միշտ դեպի քես, այլ եղիր սղոցի պես։ Մեկ դեպի քես, մեկ դեպի մեզ։ Վարժություն 3. Ինչու պետք է լինել սղոցի նման, այլ ոչ թե ուրակի։ Որովհետև միայն դեպի քես տանելը նշանակում է, որ դու ես աս սերես եւ ընկերներիդ մասին ինչես մտածում։ Քո կարծիքով, ինչpisին է արան, ուրակի նման, թե սղոցի։